من خاطر بار بغزم. شاید دشوار هایت بسی ویا کاف کارید سیدو یه بیتونه نو بایتی سوزن ماسر هسارک بانیر ورونگ شاید سیرون بانیر هستید دو بایت من کما ایت هنراروتونه چوننگ من گردون هنگ وشت پاراتوات مارکانسیت من کنن گرد آغان بی هید آغان داورنری هید ورونگ پراکتیکورن وغیر نراروچی ورونگ ایتای ایرانت هوکیوکان هوی واسیورین بنزین رسنن هرتخوین نران که باربه نان خمازن این آمه اینچی نان خمازن این آمه اینچ تال منان که وارچاپیت منا یک این کسته چه نمید که اخ چوری خورا کار که ورگی تا نخگین نره که ات می آخری لیه روی تا گیدک ات یک را شارشا چه ما هم آرارات که آوان نوریس بودان نایه وایل من کونه گورد مرتکانسید ورونس هموزر نراور چه ات میک یک رو تا մենք պետք է վերստանք են մտքին, որ մենք գործ ունենք վատ աշխատող մարդկանց հետ։ Նախ շատ լավ են աշխատում, նա դժնամի են եւ իրենց պետք չի դարձնել ինչ որ մարդիկ, որոնք սխալվել են, չեն իմանում ղեկավարելը, անսովոր են եւ այլն։ Այդ դժնամիները մենք պետք է դա ընդունենք եւ մոռանանք ուրիշ ձեւի իրենց որակավան մասին։ Իսկ դժնամիների հետ պայքարել ավախ օրինական ճանապարհներով մեկ-մեկ լինում է շատ դժվար։ Ես համաձայն եմ ձեզ, որ շատ կարևոր է, որ մենք միավորվենք, որ մենք լավ խոսքեր ասենք, որ մենք փորձենք ժողովրդի մեր հետ այսպես, բայց դա ինձ թվում անիմաստ է, որտեղ ես նորից եմ ասում, մենք ունենք գործ թշնամու հետ, և այդ թշնամին ներսն է։ Ես ուզում եմ հիշացնեմ, որ Նեմեսիսը եղեռնից հետո ոչնչացրեց թշնամիները, որոնք մասնակցում էին, իրանցից 40% թուրքի են, 60% հայեր։ Մի մոռացեք դրա մասին։ Հիշեք Նեժդեի խոսքերը, որ հայ թուրքը ամենասոսկալի երևույթն է, եւ մենք դրա հետ գործ ունենք։ Գիտեք ինչ, մենք հա ինչ որ մենք ինտելիգենտ ձևով ենք ուզում իրանց հետ վարվել, մենք ուզում ենք հաղթենք իրանց իրաց դաշտում, դա հնարավոր չի։ Նրանք լավ բռնագրավեր են որոք ետերը։ Ես այսօր առավոտյան լսեցի, որ նրանք ուզում են բերել Արմեն ջան անգլական վակցինա, որը տվել է 6 հատ մա, որի Անգլիայում հիմա սոսկալի վիճակով այդ վակցինան պրակտիկորեն չի աշխատում և շատ թանկ է։ Ինչը որ մենակ ռուսականը չբերեն, որը շատ էֆեկտիվ է և պրակտիկորեն աշխատող վակցին է, աշխարհը դա ընդունեց, Բրազիլիան դա ընդունում, Էմիրատները, Վենգրիան և այլն շատ երկրներ, ինչու են դա անում, դուք մտածեք, ստեղ այդ վակցինան չեն բերում, որ մեզ ժողովրդին փրկեն COVID-ից։ Նրանք բերում են դրամը, որ փող աշխատեն և ավելի վատ վիճակի մեջ գտնեն, որտեղ նաև Անգլիայում ինչ է կատարվում, վակցինան այնտեղ չի աշխատում իրաց, բայց այդ վակցինան են ուզում բերել, մեկ։ Երկրորդը, դենց գիտեք, օրինակներ, որ նրանք շատ վատ են իրաց աշխատում, մենք կարող ենք բերենք հարյուրավոր, վեցներ նշանակել առողջապահության նախարար մարդուն, որը կյանքում մի հատ հիվանդի մատով չի կպել, գաղափար չունի, պետ, ինչ ա նշանակում։ Իսկ բժշկին նշանակել շրյակի մարզպետ։ Այդ մենակ մի բանի առվում, դա առվում է քանդելու համար, քանդելու, մենք գործ ունենք թշնամու հետ, սիրելի պարոնակ և տիկնակ, մենք իրանց հետ իրանց դաշտում չենք կարա հաղթենք, մենք մեր ինքնությունը պետք է դնենք մի կողմ, և իրանց հետ պայքարելու, տենց ոնց որ թշնամու հետ են պայքարում, հասկանում եք, այստեղ նստած է վիրաբույժը իմ ընկերս, նա գիտի, որտեղ տարախկա պետք է հերացնել, այնտեղ հնարավոր չի, ոչ դեղաուղ աշխատում է, ոչ տարախը պետք կտրես ու շպրտես դուրս։ Մենք շատ բարի ձեր ենք վարվում, կյանքը ինձ սովորացրել է, եթե թշնամին դեմը դա փողից քարը վեցու խփի գլխին, ուրիշ վարիանտ չկա, եթե դու սկսես կանգնես և օրենքով շարժվես, կնայես Սարյան, դու օրենքի մարդ ես, բայց պետք է ասեմ, ստեղ այդ չի օգնի և երբեք չի աշխատի, և մենք հա տանուն կտանք։ Եվ հիշեք այդ սկզբից այդ բոլոր դեմոնստրացիաները, որոնք անցնում են, ինչքան շատ են, չէ՞, իսկ հիմա ուր են նրանք, ծրվեց, ինչի, անիմաստ են դարել, անիմաստ են։ Հիմա մենք հավաքվում ենք սենց փոքր-փոքր տեղերում, նորմալ մարդիկ, ես շատ ուրախ եմ բոլորին տեսնելու, ահագին մարդկանց, որոնց ես սիրում եմ և հարգում եմ տեսաստեղ, ես ուրախ եմ ձեր հետ շփվելու, բայց այդ չի մեր իմաստը, իմաստը դրան, որ մենք գործ ունենք թշնամու հետ, պրիչում սոսկալի թշնամու հետ։ Հասկանում եք ինքը, ոնց ես ասեմ, այդ մարդը տիրապետում է,
Айн туки эдет касык, лингвистическое программирование, кеде кетинча. Инка драну вас пахвац. Инка тенца, цева керпеде там ничего, это шортин, хет перед на раборчи. Некунек ми мас, агандавор, ворон кира, амарумен Иисус Христос, некунек ми мас, вор асма вуште, дас халак. Исас мен, нам мес хапец, этел, этка мас, чего левра гайда хенве. Նա համարը, որ ինքը իրանց խապեց, բայց նա չեն համարը, որ նրանք են իրան բերել իշխանության։ Այդ երկրորդ մասը, մենք ունենք մի փոքր կուր մաս, որը կարող է պայքարի, այդ մենք ենք, որոնք չենք ընդունում իրան որպես երևույթ, և ունենք մարդիկ, որոնք ասում են դել ասրահերն են այնցած, այս սահմանները բացվի, այստեղ կգնան։ Այդ է հիմա մեր ժողովուրդը, և մենք պետք է ելնենք դրանից։ Ես չեմ կարող տալ ինչ-որ մի ռեցեպտներ, ոնց պետք է դրա դեմ պայքարել, բայց ես հույսում եմ, որ եթե մենք ճիշտ ունենք խնդիրները, մենք ճիշտ որոշումներ կգտնենք, բայց եթե մենք սկսենք խնդիրները դնենք ցենց, որ մենք պետք է ամրապարտվենք, մենք պետք է միանանք, դուս գանք փողոց, Գորանք Նիկոլ Դավաճան չեմ ոնց բաներ անենք, այդ չի օգնում, իրանց երեսը պատուշա, դուք հասկանաք, իրանց վրա ոչ մի բան չի ազդում, իրանց վրա մենակ ազդում է փայտը, քարը, Ֆիզիկական ազդեցությունը, նացածը սա, անիմաստը, ես ավարտեցի, շնորհակալություն։